ընդունեցիք։ Այսօր խոսենք սահմանադրական բարեկամների վերաբերյալ, ձեր տեսակետը արդեն անհրաժեշտ է, եւ եթե ոչ, ապա ինչու։ Ես կաշխատեմ իմ տեսակետը չասեմ, ես կխոսամ օրինաչափություններից, որովհետև ճիշտ ասած, այդ սահմանադրության հետ կապված վերջի ամիսների գործընթացները 90%-ը աղբ են։ Այնտեղ լուրջ պետ չի վերաբերել, կառավարման մեջ կա ազդանշան և աղմուկ։ 10%-ը ազդանշային են, 90%-ը աղմուկ է, բայց որը այսպես կոչված սպիտակ աղմուկի տեսքով, այսինքն ժողովրդի լեզվով ասած մուտիլովկայի տեսքով ներկայացնում են ժողովրդին։ Հիմա տեսեք, առաջինը, որ 95 թվականին, երբ ընդունվեց առաջին սահմանադրությունը, միանգամից փաստեմ, որ այնտեղ եղել են փափուկ ասեմ, ոչ ազնիվ երևույթներ, և այնուամենայնիվ սահմանադրությունը ընդունվեց, այսինքն երկիրը ունեցավ իր սահմանադրությունը, մի տարի հետո խայտառակ նախագահական ընտրություններ, ժողովրդի ընդվզում, սեպտեմբերյան 96 թվականի, հիշում եք, չէ՞։ Ես ինչի եմ այդ օրինակը բերում, այն ժամանակ, երբ մեր պետությունում առաջացավ սահմանադրություն, հենց հաջորդ տարի, արդեն սահմանադրության պայմաններում եղավ այդ խայտառակությունը։ Հետո նույն սահմանադրության պայմաններում եկավ 98 թվականը, որը նույնպես, գիտեք, ինչեր էր կատարվում, հետո եկավ 2003 թվականը, հետո 2005 թվականին փոփոխություններ արեցին սահմանադրության մեջ, որ ավելի լավ լինի, եկավ 2008 թվականը մարտի 1-ով եւ այլն։ Հա, ուզում եմ ասեմ, որ ցենց լուրջ վերաբերվել սահմանադրությանը, երբ պատմությունը ասում է ճիշտ հակառակը, մեր պատմությունը։ Նայեք, ես իմ կարծիքը չասեցի, բոլոր այդ թվերը եւ իրադարձությունները, որ ասում եմ, կարող եք նայել, որ դա այդպես է։ Երկրորդ հարցը, շատ են խոսում, որ սա խորհրդանական համակարգ է, ոչ, դա այդպես չէ։ Ուրեմն ասեմ, շատ է տարածված աշխարհում երեք անհաջող մոդել. նախագահական, կիսանախագահական և խորհրդանական։ Այստեղ նախագահականի հետ միասին ես կավելացնեի վարչապետական։ Իրականության մեջ այս սահմանադրությունը ավելի շատ վարչապետական։ Եվ որպեսզի այդ սխալ տերմինաբանությունից ազատվենք, խոսանք հետևյալ ձևով. տարածված է աշխարհում, երբ իշխում է գործադիր մադմինը, մի դեպքում մի դեմս նախագահի, մյուս դեպքում մի դեմս վարչապետի, օրենսդիր մադմինը, դա կոչվում է խորհրդանական, ու տարբեր դրանց խառնորդները, կիսանախագահական, կիսախորհրդական և այլն։ Ասեմ ձեզ, որ այդ բոլոր մոդելները այս պահի դրությամբ արդեն սնանք են։ Աշխարհով մեկ այդ մոդելները չեն արդարացնում։ Ես այդ օրինակը բազմիցս բերում եմ, կբերեմ նորից Ֆրանսիայի օրինակը։ Ֆրանսիական հանրապետությունը հիմա կոչվում է 5-րդ, ոչ ոք չի արծրել, ինչու։ Որովհետև ֆրանսիացի պարզվում ամենապարկեշտ ազգ դուրս եկան, ամեն անգամ, երբ իրանք իրենց կառավարման մոդելը փոխել են այս 200 տարվա մեջ, հա, թիվն էլ են փոխել։ Այդ 5-րդ հանրապետության մեջ 4-րդ, 3-րդ, 2-րդ առաջին եղել է և նախագահական, և կիսանախագահական, և խորհրդանական։ Փորձը ցույց է տալիս, կյանքի փորձը, իմ կարծիքը չի, որ 50-60 տարուց հետո ստիպված են իրանք փոխել համակարգը։ Այսինքն այդ նույն շրջանակում, որ մեզ հիմա քտից տանում են, ասում են, չէ, եղել է նախագահական, հիմա սարկեք խորհրդանական և այն, դրանք բոլորը այսօրվա դրությամբ սնանք են։ Ես ուսումնասիրել եմ 11 պետություն, որոնք երկրորդ աշխարհամարտից հետո թրիչք են կատարել։ Ոչ մեկը, ընդգծում եմ, ոչ մեկը այդ երեքից ոչ մի մոդել պետական կառավարման չունի։ Երկու, մի քանի օրինակներ բերեմ։ Կարող եք ասել, Չինաստանը ո՞ր մոդելի տակը, չեք կարող ասել, Վիետնամը ո՞ր մոդելի տակը, չեք կարող ասել, կան պետություններ, որոնք թվում է, որ նախագահական են կամ խորհրդական, իրականության մեջ այդպես չէ։ Բերեմ օրինակ, Իրանը, ի՞նչ համակարգ է։ Բռնատիրակում։ Այո։
Բռնատիրականը ո՞րն է։ Դա Չինաստան, Վիետնամ, Իրան, այդ օրինակ Միացյալ Նահանգների, օրինակ Միացյալ Նահանգների ոստիկանությունը 2015 թվականի դրությամբ, կեսի դրությամբ հարյուրավոր մարդ է սպանել Միացյալ Նահանգների տարածքում, դրա ռիպորտը կա համացանցում։ Տեղեք իմ Facebook-ի պատիս վրա կարող եք ծանոթանալ հենց իրանց ռեպորտը։ Հասկանում եք։ Այդ բռնապետական, որ ասում ենք, մի հատ թվերը նայեք։ Հաջորդը ես կվերջացնեմ։ Մի հարցի վերաբերյալ, եթե դուք նկատել եք, այսպես տարբեր քննարկումներում գործիչները չեն խոսում, որն է այդ հարցը։ Դուք ուշադրություն դարձրել եք, որ այս փոփոխ սահմանադրական փոփոխությունների ընթացքում ուզում են ժողովրդի լեզվով ասած սղացնել չակերտավոր արժեքներ։ Այս նույն Վենետիկի հանձնաժողովը եւ այլն։ Այս վտանգի մասին քիչ են խոսում։ Ինչու՞։ Եթե ձեզ կհետաքրքրի, ես կարամ բացատրեմ ինչու քիչ են խոսում։ Դուք սեռական այդ փոքրամասն։ Բոլորը, ոչ միայն դա։ Շատ խոսում են նրանք։ Չէ, հիմնականում խոսում են կառավարման տեսակից, որ խոսքը գնում է ներկայ իշխանության վերարտադրումից, հա։ Հիմա տեսեք, դրա վրա էլ պետք է մենք ուշադրություն դարձնենք, որտեղ ինչ էլ մենք խոսանք, մենք այնուամենայնիվ հայ ենք։ Եվ հիմա տեսեք, ինչու է մեզ մոտ իրականության մեջ վարչապետական։ Միշտ փաստարկ են ասում, ոչ, դա վարչապետական չի, կամ ինչու է խորհրդարանական, որտեղ խորհրդարանն է ընտրում վարչապետին եւ այլն եւ այլն։ Ոչ, գիտեք ինչ, կառավարման մեջ տեսական մասը առանձնացնում են իրական մասից։ Իսկ իրական մասը ինչ ասում։ Որ եթե խորհրդարանը ինչ որ մի ուժ ունի մեծամասնություն, վարչապետը կլինի այդ ուժի լիդերներից կամ լիդերը։ Եվ ստացվում է, որ իրականության մեջ դառնում է վարչապետական կառավարման համակարգ։ Ինչու՞։ Որովհետև եւ տնտեսությունը, եւ արտաքին գործերը, եւ ուժային կառույցները սա անցնում են վարչապետին։ Եթե վարչապետը տվյալ ուժի լիդերներից է, ուժն էլ մեծամասնությունն է խորհրդարանում, ուրեմն ստացվում է, որ ինքը ունենալով համաձայն սահմանադրության արդեն նորացված հզոր վարչապետական լծակներ, ինքը կոնտրոլի տակ կպահի եւ խորհրդարանը, եւ բնականա գործադիր մարմնի բոլոր ֆունկցիաները արտաքին գործերից, ներքինով եւ ուժային կառույցներով։ Մի հատ հարց է մնում կախված, լավ, ի՞նչ անենք, եթե բոլոր այդ մոդելները իրականության մեջ արդյունավետ չեն։ Եթե ձեզ կհետաքրքրի, ես կասեմ։ Մենակ մի բան էլ ավելացնեմ, բոլորը ինչու են անարդյունավետ, որտեղ աշխարհում մի քանի տենդենց է գնում։ Մարդկանց դեբիլացման պրոցես, կրթական համակարգի միջոցով տարբեր բարեփոխումներով եւ այլն, իսկ դեբիլացված հասարակությունը ինչ պետք է ընտրի ձեր կարծիքով։ 1. Երկրորդը, սերմացնում են մարդկանց մեջ անտարբերություն, դրա համար տարեց տարի ամբողջ աշխարհում ցանկացած ընտրություններին պրոբլեմ կա, որ ուղղակի քվորում ապահովի, անկապ պետություններ կա, որտեղ ասում են, որ 25%-ը եթե մասնակցես, ընտրությունները համարվում են կայացած։ Նայեք ինչին է ասել արդեն 25%։ Եվ այս ֆոնի վրա բնական է, որ մանիպուլյացիայի հնարավորությունները մեծանում են։ Անգրագետ մարդու, շեղված մարդու հեշտ է կառավարել, այն է համընդհանուր պասիվության ֆոնի վրա։ Իսկ հետո էլ ես ձեզ կասեմ, ինչ կառավարման համակարգ է պետք Հայաստանը։ Խնդրեմ։ Եթե հարցեր կան, դե հիմա կասեք ինչ համակարգ է։ Դա միանգամից է։ Կատերյալը ո՞րը կլինեն։ Ուրեմն տեսեք, ցանկացած համակարգ, իսկ պետությունը ծանր համակարգ, ինքը իրականության մեջ ընկնում է տարբեր ռեժիմներ։ Օրինակ Հայաստանի ռեժիմը ո՞րն է։ Մի քանի բնութագրիչներ ունի, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, ճիշտ է։ Սա հանգիստ ռեժիմ չի։
Սա Նորվեգիայի ռեժիմ չի։ Սա Շվեդիայի ռեժիմ չի։ Բնական է, չէ՞, որ կառավարման համակարգը պետք է համապատասխանի իրական վիճակին։ Շատել որ պատերազմը հայտարարված չի։ Երկրորդը։ Մենք ունենք լրիվ այլ խնդիրներ, ինչ ունի Նորվեգիան եւ Շվեդիան։ Մեր պատկերացումները ապագայի նկատմամբ տարբեր է, բայց ստեղ ցավով պետք է ասեմ, եթե ես ենթադրում եմ, որ Նորվեգիան ապագայի մասին տեսլական ունի, մենք ընդհանրապես չունենք։ Մենք ստեղից այնտեղից copy paste ենք անում։ Անց վատ աշակերտների նման։ Հիմա տեսեք հարցը ինչու՞ն է։ Մենք պետք է ապահովենք մեր պետության արդյունավետությունը իրավիճակի ցանկացած փոփոխության ժամանակ։ Սկսած պատերազմից, անցնելով կիսապատերազմային, ոչ խաղաղություն, ոչ պատերազմ, ինչև հանգիստ զարգացում։ Միակ կառավարման մեջ, միակ համակարգը, որ կարողանում է հարմարվել իրական իրավիճակին, դա այսպես կոչված հիբրիդային կառավարման համակարգն է, որը ամեն անգամ փոխում է իր կառավարման որոշ ինստիտուտները եւ որոշ գործելաոճեր կախված իրականությունից։ Ընդունենք, մենք ընդունում ենք այն բացադրությունը, որ հիմա խորհրդարանական համակարգ է, չնայած բացադրեցի, որ իրականության մեջ դա խորհրդարանական չի։ Խորհրդարանական համակարգը ունի շատ կարևոր մի հատ թերություն՝ ինքը վատ օպերատիվություն ունի, որովհետև շատ հարցեր պետք է անցնեն խորհրդարանով, լծումներ, քննարկումներ, ձեր տնգելով, քվորում ապահովելով եւ այլն եւ այլն։ Պետությունը, որը գտնվում է այս ոչ պատերազմ, ոչ խաղաղություն վիճակում, դա շռայլություն է գնալ այսպես լրիվ հանգիստ պայմաններով կարևորագույն հրատապ լուծելու հարցերում։ Չի կարելի նման բան անել։ Չի կարելի, որտեղ չի կարելի։ Կառավարումը եւ գիտությունը եւ կյանքը, չի կարելի գիտությունը եւ կյանքը անտեսել։ Եվ այդ հիբրիդային կառավարումը հենց դրա առավելությունը ունի։ Ինքը հարմարվում է ամեն մի պահին նոր իրավիճակին եւ այդ իրավիճակին տալիս է եւ ամենաարագ եւ հնարավոր արդյունավետ լուծումներ կառավարման իմաստով, թե օպերատիվության իմաստով, թե որակի իմաստով եւ այլն եւ այլն։ Օրինակ, մասնավորապես ասեմ, այդ հիբրիդային կառավարման համակարգում նախատեսված է, որ չկա մի հատ առանձնացված պաշտոն, օրինակ նախագահականում ոնց է առանձնացված նախագահը, վարչապետականում վարչապետը, խորհրդարանականում, նո խորհրդարան ավելի ճիշտ իշխող ուժ կամ խորհրդարանի խոսնակ, փոխոսնակ եւ այլն եւ այլն, ճիշտ է։ Հիբրիդայինի մեջ չկա նման բան, այնտեղ կա կառավարման մարմին 5 հոգուց, որոնք պաշտոնավարում են բանը ռոտացիոն կարգով ամեն անգամ մի տարի 5 տարուց հետո այդ կառավարման մարմինը փոխվում է։ Տեսեք, հիբրիդային համակարգ է, ինքը չի ֆիքսվում մի ռեժիմի մեջ, ընդ որում այդ կառավարիչները, հա, բարձր կառավարիչները, իրանք իշխանության տարբեր թևերի ներկայացուցիչները։ Հիմա գանք տարբեր թևերի։ Եթե մեզ սովորացնում են 200 տարի, որ կա 3 թև՝ գործադիր, օրենսդիր եւ դատակա, ապա հիբրիդային կառավարման մեջ 5 թև է, որոնք հենց հնարություն են տալիս տարբեր համակցությամբ լինել ամենաադեկվատ իրավիճակի փոփոխության։ Հետո այնտեղ կա այսպիսի հասկացողություն, կա կառավարման անհատական դասակարգիչ, որը ամեն մի մարդու, որը հավակնում է ինչ-որ պաշտոնի, բալերը հավակում կախված իր ոնց են հիմա մոդայիկ ասել բեքգրաունդից, հա։ Օրինակ, այնտեղ եթե դու ունես 100 միավորից պակաս, գլուխդ պատերով տաս, պատը գլխով, դու իրավունք չունես հավակնես նախարարի պաշտոնը, որտեղ դու դրա կվալիֆիկացիան չունես։ Հասկանում եք, շախմատում ոնց է, երրորդ կարգի շախմատիստը չի կարա վարպետների հետ նստի խաղա, իրավունք չունի, ինքը պետք է երրորդ կարգի շախմատիստների հետ խաղա, հետո եթե լրացավ անցնի երկրորդ կարգի։ Բոլոր բնագավառներում է այնտենց, պրոֆեսիոնալ բնագավառներում է այնտենց,
կա օթաչու բարձր կարգի, կա առաջի դասի, երկրորդ, ամենտեղ, եթե խոսքը գնում է մարդու կյանքի մասին, իսկ պետությունը ազգի կյանքն է, ճիշտ է։ Դու չես կարա, ինչ հատ է լավ մարդ ես, կամ կուսակից ես, իրավունք ունենաս կառավարման պաշտոն ստանաս, դու ունես դրա իրավասությունը, դրա պրավան ունես, չէ, ուրեմն գնա ուրիշ պաշտոններ զբաղացրու, ավելի ցածր, հավաքի քո բալերը, հետո հավաքնի պաշտոնին։ Պարոն Սրահայն, իսկ կան այդպիսի օրինակով երկրներ, օրինակ հիբրիդային այդ կառավարման համակարգով ինչ երկրներ։ Ուրեմն հիբրիդային կառավարման մոդելները իրանք էլ ունեն տարբեր երանգներ, հա, ասեմ։ Օրինակ դուք ուսումնասիրել եք նույն Չինաստանի կառավարման համակարգը։ Այնտեղ տեսեք իրանք ինչ են անում։ Այնտեղ թիմային մոտեցումն է հիբրիդայինի մեջ կիրառվում, հա։ Հետևյալն է 10 տարի մեկ իրանք գրեթե ամբողջությամբ իրանք կառավարման կառավարիչներին փոխում են։ Բայց երբ հերթական թիմը գալիս է, հենց նույն պահին սկսում են կազմել հաջորդ թիմը, որ 10 տարուց գա։ Հիմա տեսեք, օրինակ վերեմ, մենք շատ պրոբլեմ ունենք օլիգարխների հետ, եւ մենք ասում ենք, որ օլիգարխիան մեզ մոտ սերտաչած է կառավարման հետ, չէ՞, պետական կառավարման։ Հիմա պատկերացրեք, դուք օլիգարխ եք եւ գիտեք 10 տարի հետո ամբողջ վերնախավը փոխվելու է։ Ինչ է լինելու։ Ընդ որում հաջորդ եկող վերնախավը կարող է նայել նախորդ վերնախավի կառավարիչների բաց թողումները։ Այդ նշանակում է, որ ամեն 10 տարի օլիգարխական համակարգը նստում է հրաբուխի վրա, ճիշտ է։ Լրիվ ուրիշ մարդիկ են։ Պլյուս դրան դե իրանք գիտեք, որ ունեն նաև մահապատիժ եւ այլն, ընդհանուր նաև բիզնեսմենների նկատմամբ։ Դուք գիտեք, որ այս տարի քանի բիզնեսմեն նա մահապատժի ենթարկվել։ Շատ-շատ։ Երևի ամենանց բարձր ցուցանիշներից մեկը։ Ես մեկ իրանք իրանց ճանապարհն են ընտրել կառավարման։ Հիմա այնտեղ էլ կա հիբրիդային համակարգը այն իմաստով, որ իրանք մի քանի թիրախներ են դրել, այդ թվում օլիգարխների հետ պայքարելը, եւ կարողանում են այդ համակարգով պայքարել։ Հաջորդ խնդիրը իրանք ոնց են լուծում։ Երբ դու մտնելով 10 տարուց հետո կառավարման կառավարիչների խումբ, քեզ եւ մարզում են, դու փորձես ձեռբերում, դու 10 տարի պատրաստում ես այս մեծ պետությունը 10 տարուց հետո կառավարել։ Նայք լրիվ ուրիշ մոտեցում են։ Իսկ մեզ մոտ ինչ են անում, ասում են, ինքը կառավարման մեծ փորձ ունի ու ասում են, այս թվին եղել աստեղ նախարար, այստեղ վարչության պետ եւ այլն, այդ քիչ է։ Հետո բացում ես իր անցած ճանապարհին, ամենտեղ ինքը տապալել է։ Այսինքն փորձը պետքա դրական լինի։ Սա փորձ չի, եթե մարդը վերցրել է եւ իր պաշտոնավարման ժամանակ ինքը տապալել է իր ոլորտը։ Այդ ժամանակ այդ իմ ասած հիբրիդային համակարգում իր կադը կլինի 0, իրան ոչ մի հատ նախարար, իրան փողոց անցնել թույլ չեն տա։ Մեկը պետքա ձեռը բռնի, որ անցկացնի, որտեղ ինքը ոչ մի բանին ունակ չի, շատ էլ որ ինքը պաշտոններ զբաղացրի։ Պարոն Սրահայն, ձեր նշած երկրում Չինաստանում արևմտյան երկրները բազմաթիվ անգամներ նշում են, որ այնտեղ մարդու իրավունքները ոտնահարվում են, այսինքն ընտրել է որպես կառավարման օպտիմալ մեթոդ Չինաստանի տարբերակը, հա, մենք այսպես մարդու իրավունքների ոտնահարման տեսանկյունից կլինենք առաջին հորիզոնականներում։ Հիմա գիտեք, որ քաղաքակիրթ աշխարհը մարդու իրավունքների հաշվով ընկնում է առաջի հորիզոնական, բացադրեմ ոնց։ Ամեն ամիս հազարավոր գաղթականներ զոհվում են, որոնք գնում են դեպի Եվրոպա։ Էտում խղճի վրա, հա, կարող եք ինձ ասել։ Միգրանտները, ձեզ են հարցը։ Պատասխանեք։ Մարդու իրավունքները, ամենակարևոր իրավունքը գիտեք չէ՞ որնա, կյանքի իրավունքը։ Այդ նույն Եվրոպայում հիմա կյանքի իրավունքը չի ապահովում, համաձայն եք ինձ հետ։ Որտեղ Եվրոպայի տարածքում եւ Եվրոպայի շուրջ ջրային մակերեսների վրա զոհվում են մարդիկ, ով է պատասխան տալու։ Գիտեք ինչ, եթե մարդը պաշտպանված չի իր կյանքի իրավունքով, ինչ իրավունքի մասին ենք խոսում։ Սա մեկ։
Երկրորդ հանգամանքը, ես արդեն բերեցի Միացյալ Նահանգների 2015 թվականի առաջին կիսամյակի զոհվածների քանակը, այդ լինքը, որ դուք բացեք իմեջի վրա, այնտեղ ֆոտոներով ու ամեն մեկի նկարագրածով բացադրվում է, ոնց են մարդիկ սպանվել ոստիկանության կողմից, սարսափելի թվեր են ու սարսափելի պատմություններ են, սա բանը գեղարվեստական նյութ չի, սա փաստավավերագրական նյութ է, բացեք ու էլի խոսացեք մարդու իրավունքներից։ Գիտեք ինչ, մենք պետքա ի վերջո, մենք հին իմաստուն ազգ ենք, մենք պետքա էությունը ձևից զատենք։ Եթե ես ձեզ բերում եմ օրինակներ, թե Արևմտյան Եվրոպայի, թե Միացյալ Նահանգների, որ այնտեղ մարդիկ ապահովված չեն ապահովելու կյանքի իրավունքը, այն ի՞նչ մարդու իրավունքների մասին ենք խոսում։ Ուրիշ ճարկերտավոր արժեքների մասին կարող եք ասել, որ փորձում են։ Ուրեմն, այսինքն ի՞նչ ասեմ։ Թե դուք նշեցիք, որ փորձում են այս սահմանադրության թողումով մեջ սղացնել նաև ճարկերտավոր արժեքներ։ Այդ ճարկերտավոր արժեքները որոնք են։ Ուրեմն բոլոր այն արժեքներն են ճակերտավոր, որոնք հակասում են մարդկության պատմության, այն էլ տվյալ ամեն մի էթնիկ խմբի պատմականորեն ձևավորված արժեքներին։ Հասկանում եք, պատկերացրեք, դուք հազարավոր տարի ապրում եք ինչ որ արժեքային դաշտում, հետո ձեզ գալիս են ասում են, ցեր, սա սխալ է, սա հետամնաց է, սա մարդու իրավունքներ, խեղճի ազատություն եւ այլն, եւ սկսում են պարտադրել ուրիշ բան։ Մասնավորապես անցյալ տարի մայիս-հունիսին ծածկա դմփոցով ընդունեցին այսպես կոչված գենդերային օրենքը։ Հիշում եք այնտեղ ինչ սահմանում էր, որ սերը բացի, ուրեմն գենդեր ու սերի մեջ ասեմ տարբերությունը, հենց այնպես չէ, սերը փոխեցին գենդերով, գենդերը իր մեջ պարունակում է սերական հատկանիշները, գումարած, այստեղ ուշադիր, սոցիալական բանով ձեռք բերված, հիմա դնեմ դա ճակերտների մեջ, թե ընդունենք, որ այդպես բան կա։ Հենց վերջերս, այս շուտով էլի կդնեմ Facebook-ի վրա, հետազոտություններ ա եղել, անուններն էլ հետազոտողների և ինստիտուտների, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի ու էլի մի քանիսի, որտեղ օրինակ վերցրել են ու տեսել են, որ նույն Լոնդոնում երեխաները, որոնք որդեգրվել են համասեռամոլների կողմից, իրաց մոտ այդ հարցում շեղումները անգամներով բարձր են, քան ստեղ ուրիշտեղ, այսինքն հետադարձ կապով ազդում են մատաղ սերունդի վրա։ Ես չեմ ասել, հենց Արևմտյան գիտնականներ, եթե ես հիմա նայի, դուք այդ հարցը տայք, ես հիմա այդ լինքը կբերեի, կբացեի, կնայեք, ես կդնեմ պատիս վրա, նայեք, ես ընդհանրապես, որ օրինակներ եմ բերում, այդ նույն Միացյալ Նահանգների ոստիկանության իրանց նյութերն եմ բերում, որտեղ գիտեք ինչ, մի հատ էլ սովորություն կա, եթե ռուսական նյութը, ասում են դա այդ ռուսներն են սարքել, ոչ, ես բերում եմ հենց իրաց տպած մեր հոգեհարազատ անգլերեն լեզվով նյութերը։ Ում խոսքը ճակերտավորի, ուրեմն ասեմ ձեզ, սա խաղուպար չի, կառավարման մեջ, Ժորժյան, կա հասկացողություն, կառավարելիություն։ Օրինակ, պատկերացրեք, ես ուզում եմ ձեզ կառավարեմ, գիտեք ինչ եմ անում, ոչ թե ցույց եմ տալիս ինչ խելոք եմ կամ ինչ-որ թաքնված գործողություններ եմ ուզում անեմ, այլ ես ձեզ կցում եմ իմ կախվածության տակ, որ դուք դառնաք կառավարը։ Օրինակ, 92-34 թվականին միջազգային արժութային հիմնադրամը, International Monetary Fund, ես պարբերաբար անգլերեն եմ ասում, որ մենք լավ զգանք, համաշխարհային բանկը, այն է World Bank, իսկ հետո EBRD-ն, եվրոպական այդ զարգացման բանկը, վրա-վրա վարկեր տվեցին Հայաստանին, որը իմիջիայլոց մեր պետպարտքի հիմնական մասը մենք արևմուտքին այս կազմակերպությունները են պարտ։ Ու գիտեք ոնց էին տալիս, ասում են սենց, մենք ձեզ տալիս ենք 100 միլիոն դոլար, տալու ենք 10 անգամ 10 միլիոնով, երկու ամիսը մեկ, այս 10 միլիոնը որ տանք, դուք սենց բաներ պետք է անեք ձեր պետությունում, չեք տա, երկրորդ 10 միլիոնը չեմ տա,
Սա կոչվում է վարկային ասեղ։ Դուք գտնում եք վարկային ասեղի տակ։ Հիմա ձեզ հիշեցնեմ, որ 90-ական թվականներին շատերը որ դեմ էին այդ վարկերի ստանալու, ասում են կգա ժամանակ, որ մեր երեխաները կվճարեն։ Ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, հիմա մենք մեր երեխաները վճարում են ոնց։ Մոտ 25-30%-ը, կախված թե ինչ արժույթով եք հաշվում, Հայաստանի բյուջեի ծախսային մասը գնում է պետական պարտքի սպասարկման վրա։ Հասկանում եք ինչ թիվ է։ Առնվազն քառորդ մեր ծախսերի գնում է նախկինում վերսրած պարտքերի սպասարկման վրա։ Եթե մենք չունենայինք հիմա այդ սպասարկման պրոբլեմը, մեր բյուջեն կլիներ պրոֆիցիտով, այսինքն եկամտային մասը ավելի բարձր կլիներ ծախսայինից, իսկ մեզ մոտ դեֆիցիտ է։ Հիմա ստացվեց, որ Հայաստանը դառավ կառավարելի։ Դրա համար ծածկադմբուցով գենդերային օրենք են ընդունում ու մի վախտ ուրիշ բան է։ Պարոն Մեսրոբյան, փաստորեն դուք կողմեք խորհրդային համակարգի վերադարձին։ Փաստորեն այդպես ասացնում են, որ փաստորեն։ Նայեք, Ժորժ ջան, մի բան մոռացա, ուրեմն ես պատասխան չեմ տալիս, դուք ոնց եք գալու։ Ես պատասխան եմ տալիս, թե ես ինչ եմ ասում։ Հա, ու մի բան եմ ասեմ։ Ես ընդհանրապես բոլորի մոլորակի վրա արգելում եմ ինձ մեկնաբանել մինչև իմ պաշտոնական մահը։ Այ երբ ես ձեզ կբերեմ իմ պաշտոնական մահի փաստաթուղթը, դուք ասեք, դե այս մարդը մեռել է, հիմա ես ասեմ, ես ինչ հասկացա, ինքը ինչ ասում։ Ես ձեզ եմ։ Չէ, դուք ինձ ասում եք, փաստորեն ինձ եք ասում, որներ խորհրդարանին։ Որներ խորհրդարանին։ Կոմունիզմ, ինչպես Չինաստանում է, չգիտեմ, բռնապետություն, չգիտեմ, այդպես։ Այսինքն դուք կողմնակից եք, որ մեր ոստիկանությունը 100-ով մարդ մորթի։ Դուք չափազանցում եք։ Չեմ չափազանցում, իրաց նյութերն եմ ասում եմ։ Դուք կողմնակից եք։ Սպասեք, մի րոպե։ Պետությունը գնդակահարում կան առանց փաստերի եւ ասում եք, որ ասում եմ փողոցում, մի րոպե։ Չինաստանի օրինակ։ Նախ մի րոպե, Չինաստանում կա մահապատիժ, տեղյակ եք, որ Միացյալ Նահանգներում էլ կա, գիտեք։ Հա, իհարկե, կա։ Հիմա այնտեղ կոմունիզմ է։ Կան նահանգներ։ Մի րոպե, կոմունիզմ է, այո թե ոչ։ Միացյալ Նահանգներում կոմունիզմ է, այո թե ոչ, եթե այնտեղ կոմունիզմ չի, բայց չի եք ասում Չինաստանում գնդակահարում են կոմունիզմը, Միացյալ Նահանգներում գնդակահարում են կոմունիզմ չի։ Մի հատ բացատրեք, հասկանամ, հա։ Ես ընդհանուր համատեքստում եմ։ Չէ, ընդհանուր ի կոնկրետ։ Ուրեմն նայեք, Եվրոպա ու ես ձեզ մի բան խնդրեմ, ես քաղաքական գործիչ չեմ, քաղաքացիական ակտիվիստ չեմ։ Ես սովորական պարզ մարդ եմ, ինձ ընդհանուր առմամբ մի բացատրեք, կոնկրետ ասեք, հա, որտեղ եք դուք տեսել կոմունիզմի հոտ։ Որտեղ։ Իրանում կոմունիզմա։ Ոչ։ Լավ, հիմա մի հատ հարց տամ։ Շվեյցարիան եվրոպական երկիր է։ Ձեզ եմ հարցնում։ Հիմա ինձ պատասխանեք, Շվեյցարիայում նախագահական է, խորհրդարանական է, թե կիսա, կարող եք ասել։ Հիմա ես ձեզ ասեմ, ոչ, ոչ։ Ուրեմն Շվեյցարիայի մոտեցումը լրիվ այլ է։ Այնտեղ կա հարցերի ցանկ, որտեղ պետական ոչ մի մարմին ու ոչ մի պաշտոնյա իրավունք չունի որոշում կայացնել։ Գիտեք ոնց է Շվեյցարիան ամեն անգամ թռնում Եվրոպական միության մեջ մտնել։ Գիտեք ոնց։ Երբ Եվրոպական միությունը խեղդում է, ասում ախպեր ջան, դու Շենգենի մեջ ես եւ այլն, մտի Եվրոպական, իրանք ասում են, մենք 1802 թվականին ընդունել ենք սահմանադրություն, երբ դուք հլը չկայիք որպես եվրոմիություն։ Համաձայն այդ սահմանադրությունի մտնել ինչ որտեղ պետք է որոշի շվեյցարացիները, հանրաքվե անում, բնական է շվեյցարացիք չեն ուզում մտնել ու ասում են, մենք չենք մտնում։ Ուրեմն Շվեյցարիայի համակարգը նա ոչ նախագահական, ոչ կիսանախագահական, ոչ խորհրդական։ Հիմա ես ձեզ մեկնաբանեմ, սրանից բխումա դա բեռնապետական կոմունիստական համակարգ։ Ինչու՞։ Որտեղ Շվեյցարիան ձեր ականջները շոում է, հա։ Ամենայն դեպս մարդկությունը չի գտել այն, ինչ որ Եվրոպան առաջարկում է, բայց ո՞վ ասել ձեզ։ Եթե կարելի հարցնեք, հարցրեք, ի՞նչ չի որ։ Տվեք հարցը։ Երբ խոսեք, ժամանակ ունեք։
Ուղղակի մենք մտածել ենք ասել ես։ Թե մայստոր ստացել եք։ Կարելի է, այն։